Բնակչության մոտ ապօրինի պահվող զենգզինամթերքի կամավոր հանձնման ուղղությամբ ոստիկանության տարածքային ստորաբաժանումների ծառայողների բացատրական աշխատանքը շարունակվում է։ Արտաշատի ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ մի քաղաքացի կամավոր հանձնել է Արցախից բերված գործարանային համարով Դրագունովի դիպուկահարերացան ու ռազմամթերք։ Տավուշի բաժնի ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ էլ մի տղամարդ կամավոր հանձնել է Կալաշնիկովի ինքնաձիգ ու ռազմամթերք։ Ռազմամթերքի կամավոր հանձնման դեպքի արձանագրվել նաև ոստիկանության Նայրի և Թալինի բաժիններում։ Նռնական ետի, հրացանի, պայթուցիչով, նռնակի ու փամփուշների կամավոր հանձնման դեպքերն էլ արձանագրվել են ոստիկանության Արմավիրի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի շնորհիվ։ Հակատանկային նռնական ետի և զինամթերքի կամավոր հանձնման առումով արդյունավետ էր նաև Սիսյանի ոստիկանների բացատրական աշխատանքը։ Տարբեր տեսակի հրացանների, ռազմամթերքի, այդ թվում պայթուցիչներով նռնակների կամավոր հանձնման դեպքեր են արձանագրվել նաև ոստիկանության Արթիկի և Ախուրյանի բաժիններում։ Արդյունավետ էր նաև ոստիկանության Ճամբարակի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքը։ Մի քանի օրվա ընթացքում բաժնում արձանագրվել է տարբեր տեսակի ապօրինի զենգզինամթերքի, այդ թվում ատրճանակների կամավոր հանձնման 5 դեպք։ Աշտարակի համայնքային ոստիկանների և պետական պահպանության գլխավոր վարչության Աշտարակի ստորաբաժանման ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում էլ բաժնում արձանագրվել են տարբեր տեսակի ատրճանակների և զինամթերքի կամավոր հանձնման դեպքեր։ Ապօրինի պահվող ատրճանակների կամավոր հանձնման դեպքերն արձանագրվել նաև ոստիկանության Երևան քաղաքի վարչության Նորնորքի և Մաշտոցի բաժիններում։ Շնորհիվ Նորնորքի համայնքային ոստիկանների և Մաշտոցի բաժնի քրեական հետախույզների բացատրական աշխատանքի նշանակվել են փորձաքննություններ, կրկին հորդորում են ապօրինի զենգզինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։